Լեռնային Ղարաբաղի հարցում ժամանակը մեր օկտին չի աշխատում, ահազանգում է Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը եւ իշխանություններին ասում։ Ամենակարևոր անելիքներից մեկը գետի վրա իրականությունը ամրապնդելն է։ Նա որևէ ակնկալիք չունի առաջիկայում Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի շրջանակներում Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների հանդիպումներից։ Մանոյանի կարծիքով Լեռնային Ղարաբաղի հարցում բանակցային գործընթացը հասել է մի կետի, որից հետո առանց Ղարաբաղի մասնակցության բանակցություններն անիմաստ են։ Այն խաղերը, որ համանախագահները խաղում են եղանակի պատճառով Ստեփանագերդ չգնացինք եւ այլն, դրանց պետք է վերջ դրվի։ Հայկական կողմը պետք է ասի, որ սրանից հետո իսկապես իմաստ չունի շարունակելու բանակցությունները առանց Ղարաբաղի ուղղակի մասնակցության։ Կիրո Մանոյանին չի զարմացնում վերջերս ԵԽ Մոսկվայի ռադիոկայանին տված Սերժ Սարգսյանի հարցազրույցի այն հատվածը, որտեղ նա ազատագրված տարածքները համարում է ադրբեջանական հողեր։ Երկրի առաջի դեմ չեղած ժամանակ էլ Սերժ Սարգսյանը արել է, այդ ժամանակ էլ կննադատել ենք, հիմա էլ կննադատում ենք, որ եթե ես լինեմ ադրբեջանի տեղ, ասեմ, որ մի քիչ էլ սպասեմ, ասենք սրանք ուրիշ բաներ էլ կդանդեն։ Կիրո Մանոյանը չի կիսում նաև Սերժ Սարգսյանի այն տեսակետը, թե Հայաստանը կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, եթե Ադրբեջանը վերսկսի ռազմական գործողությունները։ Դա արդեն ուշ կլինի։ Պատերազմի ժամանակ մեր մոտեցումը ուրիշ բան մի տանենք, միացում հայտարարենք, վերջանում։ Վիկտորիա Աբրամյան, Արամ Նացականյան, ԱՊՖ։